Բարևձեզ հարգելի հայրենակիցներ, այժմ մեր թիմով հավաքվել ենք ծիծեռնակաբերդի մուտքի մոտ, որպեսզի բարձրանանք, բայց տեսեք, որ այստեղ ոստիկանական պատ են շարել, և խոչընդոտում են մեր ամենտարյա, ամենամյա տուրքը մատուցելուն, հարգանքի, և նայեք, չեմ թողնում, մի լոպը հիմա ցույց տամ ձեզ։ Բարևձեզ, բարի ծառայություն, ո՞նց է։ Խոնարհեք անմարգրագին։ Այս պահին մենք գտնվում ենք մարզահամերգային հուշահամալիրի դիմաց և մեր հոգու պարտքը պետք է կատարենք, ծաղիկներ խոնարհենք անմարգրագի առջև, որպեսզի աշխարհին բարձրաձայնենք եւս մեկ անգամ, որ մենք պահանջատեր ենք, ամբողջ աշխարհը պետք է ճանաչի հայոց դաժան մարդասպաններին, թուրքերին, որպես աշխարհում ամենադաժան ոչրագործներ, որովհետև սրախողող անելով մեր հայ հղի կանանց, հորի մեջ մտցնելով սուրն ու թուրը, խառնելով պտուղին հանելով, բռնաբարելով, ստորացնելով հայ կանանց, հայ տղամարդկանց սպանելով իրենց մայրերի, իրենց կանանց երեխաների առջև, այսօր թուրքերը խոսում են, և երբեմն են բարձր ամբիոններից, անգամ մեր երկրում իշխանություն, քաղաքական իշխանությունը վերցրած, և վարչապետ աշխատող անձը իրեն կարողանում է իրավունք վերապահել և ասել, որ թուրքը խաղաղասեր է։ Թուրքը եթե խաղաղասեր է, ապա ինչու մենք ունենք այսօր ծիծեռնակաբերդ, որտեղ փորձում ենք անմար պահել մեր անմեղ զոհերի հիշատակը։ Եվ այսօր որևէ մեկը, սիրելիներս, ամենայն հարգանքով ձեր բոլորի հանդեպ, ես պահանջում եմ, որ մեր թիմը հենց հիմա պետք է բարձրանա անմար կրակի առջև։ Եթե ոչ, դուք հիմա ցուցադրում եք ուղիղ եթերում այն հրամանը, որով արգելված է, որ մեզ չեք թույլատրելու բարձրանալ։ Ես վստահ եմ, որ դուք բոլորդ հայրենիք եք։ Ձեզ ո՞նց են դիմելու։ Տիկին ապետան։ 42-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 42
հեռավոր ենք բարձրանալ վերև։ Մենք պահելու ենք սոցիալական հեռավորությունը, բոլորս ունենք դիմակներ, ունենք անձնագրեր, ունենք տեղեկատվական հերթիկներ, բոլորիս մոտ կան ախտահանիչներ, սոցիալական հեռավորությունը պահելով մենք պարտավոր ենք ուղղակի բարձրանալ։ Ես գիտեմ, որ բոլորդ համամիտ եք սիրելիներս։ Հարգում ենք նաև ձեր ծառայողական պարտականությունը, բայց նաև ես ուզում եմ ասել, որ այս ընթացքում ապրիլ 24-ի համար և երկրում վարչապետ աշխատող անձը պարտավոր էին կազմակերպել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում Թուրքում գործող բոլոր կազմակերպությունները, եթե բոլորին արգելում էին, գոնե յուրաքանչյուր կազմակերպությունից երկուական ներկայացուցիչ ծաղկեպսակ կարողանային այսօր խոնարել հարգանքի Թուրքը մատուցելով մեր անմեղ զոհերին։ Ոչ մեկը իրավունք չունի այսօրը մեր իրավունքը սահմանափակելու։ Բոլոր բանկերի դիմաց հերթեր են, բոլոր սիթիներում, սուպերմարկետներում, խանութներում, կառավարության նիստում, ազգային ժողովի այդ խեղկատակ նիստերում, ամեն տեղ կուտակումներ են, մարդկային խմբեր են կուտակված, բայց եկել է և ցեղասպանության օրը, դաժան ոչրագործության օրը, մենք ասում ենք, որ Թուրքը խաղաղասեր է, Թուրքը կիրթ է, Թուրքին հրավիրում ենք մեր Արցախի մայրաքաղաքում մուղամ լսելու և թեյ խմելու, և ստիպում ենք, որ հոգում այդ ցավը, դարդը մենք սեղմենք ու մեր հոգու ողբը չբարձրաձայնենք։ Մենք պարտավոր ենք ուղղակի այսօր բարձրանալ ծիծեռնակապը։
հայը դարձավ գաղթական։ Հայը ձևավորեց գյուղ աշխարի բոլոր ծայրերում, աշխարի բոլոր ծագերում այսօր մենք ունենք հայկական գաղութներ, հայկական գյուղ։ Եվ այս ոչրագործությունը դեռ ամբողջ աշխարը չի ճանաչել։ Մենք կորցրել ենք մեր չքնաղ հայրենիքը։ Տվել ենք Թուրքիային, չենք տվել, գողացել են մեզնից։ Եվ մենք պարտավոր ենք այնքան ժամանակ բարձրաձայնել, խոսել, գոչել, աղաղակել, մինչև որ ողջ աշխարը հասկանա, որ այո, կոտորել են մի անմեղ ազգի։ Մտավորականությանը դուք բոլորդ գիտեք ոնց են կոտորել, սրա խոխող են արել, դաժանաբար են սպանել, նենգաբար, և այսօր փորձում են մեր ձայնը լռեցնել, ով է փորձում լռեցնել։ Հայրենիքի զգացողություն եթե ունենային, որևէ մեկը չէր համարձակվի այսօր մեր դեմը փակել։ Սա միայն Թուրքի է։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ միայն Թուրքին է ձեռնտու, մեր թշնամուն, ոսոխին է ձեռնտու, որ այսօր ծիծեռնակաբերդ հուշահամալիրի դիմաց մենք չխոնարենք ծաղիկներ և մեր հոգու ճիչը չաղաղակենք, չգոռանք, ամբողջ աշխարհով մեկ չասենք, որ կոտորել են, սրա խոխող են արել մեզ։ Մենք պարտավոր ենք, որ գնանք, մեր պարտքն է, դուք ճշտեցիք, գնում ենք։ Այս պարտքին ոնց եք ներդրել ժողովուրդ։ Շատ նայմա, ապրիս։ Մենք ենք սոցիալական հեռավորությունը։ Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ տարածեք, որպեսզի բոլորը տեսնեն, թուրքահայրը տեսնեն, որ ինչպեսի խոչընդոտներ են արհեստական ստեղծում հայ ազգի համար, հայաստանաբնակ հայրենակիցների համար, որ մենք փորձում ենք գնալ և մեր ծաղիկը դնել և խոնարվել և չեն թողնում, նայք ինչպեսի խոչընդոտներ են ստեղծում մեր դեմ և արդեն շշուկներ են ասում, որ փորձում են մեզ բերման ենթարկեն։ Սա միայն Թուրքին է ձեզ տալիս, որ մենք այսօր ծաղիկներ չխոնարենք անմար գրակին։ Եվ ես վստահ եմ, որ մեր ոստիկանները մեզ կուղեկցեն, մեր սոցիալական հեռավորությունը կպահենք, բոլոր իրավունքները, ձեր պահանջները, ինչ ուզում եք կանենք, բայց միայն է հեռախոսի լույսերը, որ երեք ասեցին, ռոմանտիկ համերգի կամ ռոմանտիկ ժամանցային ծրագրի նման հեռախոսի լույսերը պատշգամբներից անեք, ձեռ են առել։ Ասենք իրանք հայրենիք չունեն, բայց մենք ունենք, ու մեր հայրենիքի համար մենք շատ արյուն ենք թափել։ Ուրեմն ես ճշտեցի Պարետի որոշումով մենք ուզում ենք ճանոթանալ Պարետի որոշումով։ Ես կարամ այս պահին օնլայն ցույց տամ ձեզ հեռախոսը։ Ճիշտ ի՞նչ է դրած։ Որ մեր ոստիկանապետին ուղված, որ Պարետի որոշումով մենք Պարետը ով է մեր մոտ։ Պարետը Ավինյան։ Ավինյանն է, այլ ավելի լավ մարդ չէին ասում։ Մի հատ հարց էլի Պարետը, ես հարգում եմ ձեզ, ոչ մի խնդիր, մենք էլ ձեզ ենք հարգում, մենք էլ ձեզ ենք հարգում։ Բայց ուզում եմ հիմա տեսեք, ես ձեզ մենք ծառայություն ենք իրականացնում, մենք չեն կարող ձեզ թույլ տալ, որ բարձրանաք։ Իմ իրավունքը դուք սահմանափակում եք։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես իրավունք ունեմ գնալ իմ պապերի, տատերի, Շիրիմին, Շիրիմը հավերժացնող անմար կրակի մոտ, մի քանի ծաղիկ խոնարելու։ Դուք իմ իրավունքը սահմանափակում եք։ Ուրի դիտեք դա որպես իրավունքի սահմանափակում։ Իրավունքի սահմանափակումը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը այս պահին եկեք արձանագրենք, որ խախտվում է մարդու ազատ տեղաշարժի իրավունքը, դուք սահմանափակում եք իմ իրավունքը։ Ներկայումս չկա նման բան, լավ իրավունք։ Չկա, բայց եկեք մի հատ ինձ ատվանը, փաստերով ասեք։ Ուհ։ Քաղաքացիների տանից դուրս գալը մենք։
Իսկ անհրաժեշտություն չի կներեք, անհրաժեշտություն չի, որ թուրքը կոտորում էր։ Մենք այսօր մեզ ասում են տանը նստի կորոնավիրուս ընկնեք։ Մենք ուզում ենք կորոնավիրուս ընկնենք, բայց պետք է գնանք։ Բարև ձեզ։ Հարգանքներս։ Արտակարգ դրության հայտարարման մասին տեղերի կառավարության 16 մարտի օրենսդրությունը որոշել է։ Դրա շրջանակում պարտի որոշում կա, որ անձնազատ ձևաչափը սահմանափակվի, որպեսզի համաբարակի տարածումը կանխարգվի։ Հիմա դուք ունեք Այո, տեղաշարժման թերթիկ անձնակներ, գրանցված բանը, հարգանքի տուրք, անմահ զոհերի։ Դա բացառությունների մեջ ցավոք սրտի չի մտնում։ Բա ո՞րն է մտնում։ Մտնումը բարեկի որոշումով սահմանված է։ Այսինքն սննդամթեր գնելու համար խանութ այցելել է։ Չէ, մենք փող էլ չունենք, որ սննդամթեր գնենք, որովհետև մեր գանթատ պարգևավճար ենք տալիս այդ բարիտին եւ այլն, այո։ Ուզում ասեմ, դուք այդ նպատակով ունենի շարժ սպորտով զբաղ վելու իրավունք ունենք, չէ՞։ Այո, բայց բնակավայրից որոշակի հեռավորության վրա։ Սա որոշակի հեռավորությունն է սպորտ։ Որտեղ բնակվում կներեք։ Բնակության հասցեն։ Եթե անձնագիրը ցույց տա, եթե 500 մետր կնու սպորտային սպորտի նպատակով կլինի, կարող եք գնալ, բայց համապատասխան կոշիկներ հագնենք բարձրանա։ Գնանք փոխվեն։ Պարոն կապիտան, գիտնավի դամը բտուն խոսացան մեք։ Երևանի Զարթը համարվող մարզը ամերիկային համալիրը։ Կորոնավիրուսի կազարմակ բերեք Զարթերից։ Այդտեղ հիվանդներին առանձնացում են, մեզ սենյակում են պահում, եթե դա իրոք կա։ Ես հարգելի սպիկերներ, հիմա դա էդ է քննարկում, թե ինչ պատասխան։ Բայց ես մենք գնում ենք մեր ազգի ամենաթավալի վիշտը հարգելու։ Հասկացանք, հիմա համավարակ կառացման կարող նկատառումների ձեռներով սահմանափակումներ արձանագրել են Նարեկյան, մի լոկ հազարներով ու չէ, ազգի սովյան մարդ, 9 թորնիկը սովյան դիճակում են։ Դրա մասին չեք մտածում, պետությունը չի մտածում, մտածում է կորոնավիրուսը։ Տարբեր սոցիալական ծրագրեր իրականացնում։ Ոչ մի փողը չեն տալի։ Չեն տվել։ Դա շահառուցակ է ծրագրերը, դա ուրիշ հարց է, բայց դա չի նշանակում, որ պետք է բարետի որոշումը ազատ դարձնի։ Բարետի որոշումը ինչ գնանք տանը սոված մեռնենք, թե արդյոք հիմա որ դուք Բարսանում եք, հարգանքի տուք եք ցանկանում մատուցել։ Խոսքը ստե դա բոլորիս միշտ բոլորիս պարտն է, հասկանում եք։ Կորոնավիրուսը միջազգային տանեն սպիրովի գործարան։ Հիմա պատկերացեք համայն հայությունը գա այդ ամեն ինչը իրականացնի, տենց ստանում է։ Սոցիալական հեռավորություն կարող բահենք։ Այս պարագայում մենք չունենք նախ կորոնավիրուսով հիվանդ, բոլորը ստուգված ենք, հենց երեք, եւ նաեւ ուզում եմ խնդրել վերջին անգամ, ես ուղղակի խնդրում եմ իմ իրավունքը որպես Հայաստանի Հանրապետության լիգա խաղացողը, որպես իրավունք նկատի ունեք, թե Բարսանանը։ Խնդրանքի իրավունք ունեմ եւ Բարսանալու իրավունք ունեմ։ Բարսանալու իրավունք ցավոք չէ, պետք է հակադարձել չունեք, քանի որ բարեկի ոչ։ Իրավունքը սահմանափակված է։ Բոլորի ազատ ներաշխարժումը սահմանափակված է։ Շատ լավ, մենք էստեղից կտեղաշարժվենք դեպի մարդու իրավունքների եվրոպական կենտրոն, որտեղ կասենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները սահմանափակված են, եւ օրենսդրությամբ սահմանված կարգով, այո, սահմանադրությամբ ամրագրված իմ իրավունքը որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ, եւ դեռևս Նիկոլը չէր որոշել, որ սահմանադրությամբ ամրագրված են նաեւ դեպքերը, թե եւ կարող են ձեր հիմնական իրավունքները սահմանափակվել։ Հիմա օրենքով նախատեսված դեպքով այդ սահմանակը փակվում է, կիրառված է։ Դրա համար մենք ձեզ պահանջում ենք, ձեզ անես, որպեսզի պահպանեք այդ կանոնները։ Մենք սոցիալական հեռավորությունը պահում ենք։ Մենք չստիպենք, մենք չստիպենք, որպեսզի օրենսդրությամբ մեզ վրա դրված հարկադրանքի լիազորություն է կիրառենք։ Ինչ եք անելու մեզ։ Բարձրացում, բարձրացում, բայց ավելի լավ այն, ինչ որ ցուրք արեց, տանեք, ամեն մեկից մի քանի մահակով խփեք, ասեք բարեկի որոշումը։ Ցուրքերի բոլորս հասկանում են։ Դե գիտեք, միայն ցուրք, ես ձեր ցուրքի հետ չեմ։ Որնավոր հարգանքի ցուրք ենք մատուցում։ Ես ձեր ցուրքի հետ չեմ նմանեցի։ Տիկին Աղեկյան, մենք ձեր հետ հարգալից խոսում ենք եւ պահանջում ենք, որպեսզի միայն ցուրքը կհրամայեր, որ այսօր հայը չբարձրանա ծիծեռնակապը։ Այսինքն հրամայելը ոչ ոչ նկատի։ Միայն ցուրքը, պարոն Ավինյան, այսօր ցանկանար, որ հայը ծիծեռնակապը վերջ չբարձրանա։ Հայ ազգի կարծիքն է, մենակ թուրքը էսպիսի բան կա։ Հա, թուրքն է մենակ հայ մարքել են, վերածել են, որ հայերը ցնաման ատվել։ Հա, խմտել են ցածները, գլխավեն դուխով են գրել, դուրս են եկել ճանապարհի, փակում է սուբա համար, որ հայությունը եղել գնա։ Կարող են դողանու ալիվ են եկել ընդդեմ։
Տիկին Ավետյան, դա ձեր կարծիքն է, հիմա օրենս լուսյան։ Իրավունք ունեմ կարծիք ունենալու։ Իհարկե, կարծիք արտահայտելու իրավունք առավելևս, դա չի սահմանապատում, դա սահմանապատելու ենթակա իրավունք չի։ Առայժմ։ Մենք մեր պահանջը ներկայացրեցինք, հիմա հետևենք, որպեսզի դուք կատարեք դրան։ Հետարկում բառում ոստիկաններ, մենք հարգում ենք ձեզ, դուք ծառայության մեջ եք։ Մենք մեր բոլոր քաղաքացիներն ենք։ Այո, բոլոր քաղաքացիներ։ Բոլոր քաղաքացիներ հանրապետության ներքին կառավարությունները, ոչ դողանան, սա մենք հարգում ենք ձեր ծառայությունը։ Տղերք, հիմա մի բան ասեմ, էլի մի օրեր կներեք, եթե հենց այս պահին եւ Տավուշից եւ Արցախի սահմաններից թուրքը կրակի, պարետը ասելույա բանը Բարետը որոշելու է, կորոնավիրուսը, ոչ մեկ չի կրակում, բոլորը նստում են տեղում, մենք սենց կանգնել ենք։ Բա դրա համար է սա։ Ես չգիտեմ այդ ձեր ասած իրավիճակով Բարետը ասելույ է։ Ինչ կորոշի, մարդիկ էլ ինչպես կանեն։ Ներկայումս իրավակարգավորումներով ազատ տեղաշարժը սահմանը պակված է։ Այս ժամանակ էլ իր, այ հենց այս պահին որ թուրքը կրակի։ Դա կոնկրետ ուրիշ իրավիճակ է ներկայացնում։ Մենք հիմա այս իրավիճակային հարց։ Այդ հարցը պատասխանը, երբ որ ես հանրապետից դուրս գնամ, կպատասխանեմ ձեզ։ Լավ, հիմա մենք մեր ծառայական պարտականությունը ենք կատարում։ Ու խնդրում եմ նաև չխոչընդոտել դրա իրականացմանը կատարմամբ։ Ձեր ծառայությունը, դուք պետական ծառայողներ եք, մենք էլ թուրքիդ ենք գնացել, հայրենիք ենք պաշտպանել։ Մենք եկել ենք որ ձեր գնալ հարգենք։ Ես պարզ եմ պատրաստ եմ ամենածանր կորոնավիրուսի վանդին ապացուցված հիմա։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված, որպեսզի չտարածվի։ Հարգանքը ես մատուցելու այն Եվ ցույց չեմ տամ իհարկե։ Ես ուզում եմ բանը, այդ ինչ էր կորոնավիրուսը ընդնեմ։ Ոչ, ոչ, ես ամեն ինչ կանեմ, որպեսզի դու կորոնավիրուսը չգնեք։ Տեսեք ինչն է հարցը։ Եվ ինչն է հետաքրքիր։ Ես վստահ եմ դուք եք դա գիտակցում։ Բարեդի հրահանգով 3 բացվեցին բոլոր ճանապարհները միջմարզային։ Միջմարզային սահմանափակումները, այո։ Բոլշևիկյան ուշահամալի մուտքը արգելվում։ Այո։ Եվ սա իրապես հանցագործություն է, եւ սա իրապես։ Դա ձեր կարծիք է, թե հանցագործությունը դա դիտում։ Դա հայ ազգի կարծիքն է, եւ ես վստահ եմ։ Լսեք, ցույց տվեք, ես վերջացնեմ, ես ձեզ չեմ չափ։ Ես ձեր ասացիությունը հասկացա։ Չէ, չէ, մի րոպե։ Եվ սա պատմությունը ջնջելու նպատակա Սարգսյան։ Այս Հայաստանի Հանրապետության Սարգսյան արա։ Պարոն Արման Սարգսյան, ես Սոնա Սուրենի աղեկյանն եմ։ Եվ ունեմ իմ երկրում ազատ տեղաշարժի իրավունք։ Ես հենց հիմա ուղիղ եթերում հաղորդում եմ տալիս հանցագործության մասին, որ Հայաստանի Հանրապետությունում կարետ աշխատող կամ վարչապետ աշխատող անձը սահմանափակել է իմ ազատ տեղաշարժի իրավունքը, սահմանափակել է իմ զոհված, դաժան, սրախողող, մորթված, պատկերացնում եք դուք թուրքը ոնց է ջարդել, կոտորել, աչքերը հանելով, լեզուները, եղունգները մատերից առանձնացնելով, դաժանաբար մորթելով, սպանելով հային, ոչնչացրել է, ոչրագործություն ցեղասպանություն արել։ Ես այսօր պարտավոր եմ գնալ ծաղիկ խոնարել անմար կրակի առաջ։ Դուք ձեր կողմից, ոչ ձեր կողմից, պարետի կողմից իմ իրավունքը ցեղասպանությունը եւս մեկ անգամ ցեղասպանության զոհերին եւս մեկ անգամ հարգանքի դուրս մատուցելու եւս մեկ անգամ ոտնահարվում է։ Ես հաղորդում եմ տալիս հանցագործության մասին եւ պահանջում եմ, որ բոլոր մեղավորները, ովքեր այսօր խոչընդոտում են իմ իրավունքը, կանգնեն պատասխանատվության առաջ։ Ես նաեւ ասում եմ ձեզ եւ ձեռնոց եմ նետում։ Սպասում եմ ձեր համարձակությանը, որ դուք պարետի որոշումը ճանաչեք չեղյալ եւ անվավեր, որովհետեւ եթե այս պահին թուրքը կրակի մեր վրա, դուք ասելու եք իրավակարգավորումներով եւ պարետի որոշումով կորոնավիրուսի տարածման վտանգը կանխարգելելու նպատակով մենք չենք կարող հակահարված հասցնել թուրքին։ Թուրքասեր հայերը շատացել են Հայաստան։ Ես դուք անվելու եմ։ Թուրքասեր հայերը շատացել են։ Ես սպասում եմ ձեր արձագանքին։ Ալիևը բուրերով կանաչի ուղարկի Հայաստան ներժամ ծախ են։ Դա կայսրության սովետական կայսրության առաջ։ Մենք հաթաթել չենք կարող, բայց մենք առանձին առանձին սոցիալական հերավորությունը պահել ենք։ Տիկին Աղեկյան, հարցը, հարցը։ Մի բանկեմ, կրակնել են հանց։ Կրակը հանցրել են։ Կրակը հանցրել են։ Ես չեմ հավատում, որ կրակը հանցրել են։ Նիկոլը կարող է դուք կրակը վարձի։ Տիկին Աղեկյան, մենք բանկը հստակ ենք։
Մերներ ոնց որ։ Ես ցավում եմ մատղաներ։ Շատ հարգում եմ կոլորիտ, բայց ցավում եմ ձեզ համար։ Լավ։ Գործից դուրս եկեք։ Գործից դուրս եկեք։ Գործից դուրս եկեք, բայկոտ եք այս անցավը։ Փոշանում գործից դուրս կան աշխատակիցները։ Ես ինքս գործից դուրս եկել, որովհետև ես բայկոտում եմ, ես չհասկացում աշխատակիցները։ Հացագործները ստանան պարգևավճար։ Բայց այսօր սահման պահող զինվորը Հազիվայան տանը։ Հիմա էս փոչերը մյուսը։ Միրոպե բուլի բարո Ղազարյան, որպեսզի իրականացնեմ, ես մի խնդրանք ունեմ։ Մեր ծառայությունները խոնարհելու են։ Ուրեմն ես խնդրում եմ, որպեսզի Արարատ Խանդոյանը ինքը իրավունք ունի։ Իր դեմ որևէ մեկը իրա պարետը իրավունք ունի Արարատ Խանդոյանին ոչինչ ասելու։ Որպես ներկայացուցիչ հավաքում ենք բոլոր ծաղիկները Արարատ Խանդոյանի հետ։ Որևէ մեկը, եթե կցանկանաք, ես մենք պահելով սոցիալական հերավորությունը բարձրանում ենք լուր, ծաղիկները խոնարում ենք եւ հեռանում ենք։ Հիմա դուք այդ մի հոգի, երկու հոգի գոնե։ Կներեք մի հատ բան ասեմ։ Հիմա դուք տենց առաջարկ ներկայացի, քանի որ պարետատան կողմից է որոշում ամեն ինչը։ Պարետի կներեք, ավարտեմ, պարետի կողմից է որոշումը իրականացվում եւ պարետի կողմից դեմ ենք դրվում ենք, պարետը բանվերս է հակել։ Դուք որ խոսում եք, ես լսում եմ ձեզ։ Եվ պարետն է որոշում բացառությունները ազատ տեղաշարժում։ Խնդրում եմ հարցում անենք այս պահին պարետին։ Դե խնդրում եմ դուք որպես այդ առաջարկությունը ներկայացող պարետատան հեռախոսահամարները հասանելի են։ Ես չգիտեմ, կխնդրեմ ասել։ Ես պարետի հրամանը ծույցտա։ Պարետի հրամանը։ Որոշումը գրացելա պարետը։ Այդ եթե ես ասեմ, որ ես ձեր հայկական բանակ ծառայելի ապորինի։ Ապորինի չի ես ձեզ վստահ եմ։ Եթե դե իմանայիք, որ պարետին չենք հետևում։ Ահա։ Ինքը մեզ համար գործիք։ Լավ։ Պարետը թուրքիդեն ծրի գնաց, թուրքիդեն կրակի։ Այն հարցը քննա։ Տիգրան Ավինյան չի գոյություն։ Ձեր համար գոյություն ունի ինձ որպես իրավակարգի ապահովող։ Պահպանող։ Հիմա խնդրում եմ ձեզ։ Ձեր համար գոյություն ունի։ Որովհետև այդ փաստաթղթով վաղը ինձ դա։ Ես խնդրում եմ իմս համազգեստի խորհրդեսը հարգել, որը Հայաստանի հարգելի հայրենակիցն է, խնդրում եմ տարածեք այս նյութերը, որպեսզի համայն հայությունը տեսնի, թե ինչ խոչընդոտներ են ստեղծում։ Նայեք, խնդրում եմ տարածեք։ Սա շատ կարևոր իրադարձություն է, որ անգամ կոմունիստական ռեժիմի ժամանակ մեզ չեն արգելել, որպեսզի մենք մեր հարգանքի տուրքը մատուցենք, խոնարհվենք հուշահամալիրին։ Անգամ կոմունիստները, որ դիկտատորներ էին համարվում, միապետություններ, ամեն տեսակի փնովում էին ամերիկացիները, անգամ իրանք չեն արգելել մեզ։ Իսկ հիմա ինչա կատարվում, սուտ իրենց խաղաղարար, նայեք, մի ռոպե, տիկին Աղեկյանին ոնց որ կանչում են։ Ես իսկույն եվ չեմ լքում, այդ ես ասեմ կարանգի։ Այսինքն դուք նպատակած ապաց եք եք հիմա մեզ։ Չէ, ես պարզապես կհասկանամ, որ դուք օրենքը չեք խաղում։ Եթե ցույց չտվեցի, Խնդրեմ, ինչ ունեք ասելու։ Կինենտում։ Եկել եք ծաղիկներ դնել։ Դնեմ, դնեմ կինենտում, մեռնեմ դարդեր չլի։ Գոնե կինեմ մենար խարմ հանգիտ։ Պապի ջան, ոստիկանները չեն թողնում, տեսնում եք։ Առաջի անգամ որ առաջի անգամը, որ չեն թողնում ոստիկանները այսքան տարիների ընթացքում, որ մենք գնանք եւ մատուցենք մեր տուրքը։ Ո՞նե գնան։ Ամեն մեքենայով ցավեկը դնեմ իրաց հետ կը։ Մելիցիա հետ դնամ կը։ Մելիցիան ինքը մոտ, ալի իմ նոմոր, նոմոր։ Որտեղից եք դուք, որտեղից եք դուք։ Ես Գորիսի քարահուղի։ Գորիսացեք։ Ես դու։
Գնացի դառնալ փոստի դված ղեկավարուց։ Դիկին աղեկյան։ Իմ ներկայացած պահանջները հասկանալու են։ Բացեմ դե սոցիալական հերավորությունը իրարից են։ Սոցիալական հերավորությունը պահպանել։ Ես հոգում համար էլի ես ան։ Դուք եթե պարետատենից մեկ նման որոշում ստանան, քննիչ չկա, կապահովեք իրականացնել։ Հայերական պատերազմի հերոսներին ծախու անասուն հայերը եվրեների ձեռքով, եվրեների ծրագրով։ Այո, այս ծրագրերը Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարությունը իրաց են հայերական մասնակական խմբավորումը։ Այո, վերջացավ։ Այս այս իշխանությունը Հայաստանում։ Ոչինչ, լավ կլինի։ Ամեն ժամանակավոր։ Հրեա փիլիսոփա Լորենց Արաբացին ասել է. «Աշխարհ, լավ իրացեք»։ Հայերին մի թողեք 50 տարի անկախություն ունենան, մեկ էլ հարստանան, հենց հարստացան աշխարհը կտիրեն։ Տիգրանես կկրկնվի դրա համար հրեական մասնական կառույցները, ծախուանասուն բոլշևիկների նման, ոչ ժամանակին նժդեն ձերոները դարձել են ազգի դավաճան, այսօր էլ արցախյան հերոսմարտի շատ գեներալներ են դատվում, ազգի կեղեթողներ չկան Երևանում, հանրապետությունում, որոնք մի փամփուշ չեն կրակել թուրքի դեմ, սղյակներ չունեն, հայերին չեն ծծել, կծել են։ Թուրքը կարա հայ մարդկանի եղել պատրոնը։ Դու խավ գլխարկոմներ, ուր եք, ճանապար էիք փադուստրա համար, սա թուրքերը զն ուրախանում են, կեց են թուրքերը։ Հանրապետությունում պարետ աշխատող անձ, սա այն երևույթն է, որի համար դու կանգնելու ես պատասխանատվության առաջ, որովհետև չխոնարել այսօր անմար կրակի մոտ ծաղիկներ, սա միայն թուրքի հրամանն է, պարոն Ավինյան, դուք լավ գիտեք, ես ինչ եմ ասում, այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք։ Եղեք համարցակ, ձեր համար ենք Դայևանում, ես շատ լավ ծանոթ եմ բոլորին։ Պապի ջան, առողջ եղի, ստեսցուն։ Հարգելի հայրենակիցներ, տեսակ, որ ոստիկանները ամեն ձև խոչընդոտեցին և սպառնացին, որ վարչարարություն կկիրառեն մեր հանդեպ, սպառնացին և ասացին, որ նորից զանգեր եկավ իրանց ձեռքին, ասացին, որ
շտաբ մեզ փորձում են բերման ենթարկել եւ վարչարարություն կիրառել այդ 150,000 200,000 դրամի կարգի չնայած մենք այդ վարչարարությունից չենք վախենում բայց վախումը անխուսափելի է եւ անհավասար ուժեր էին Բանի Երեք մեքենա է եկել։ Նայեք մեկ, նայեք որքան են, եւ երկու մեքենա եւս մի քիչ հեռու կանգնած էին։ Այնուամենայնիվ չուզեցանք, որպեսի բախում լինի եւ որոշեցին գնալ մեկ այլ համալիրի մոտ, հուշահամալիրի մոտ ծաղիկներ դնենք։ Խնդրում եմ բոլորը տարածեք ձեր էջերում դրեք եւ իլուր անենք ամբողջ հայերին, ամբողջ աշխարհի սփռված հայերին, որ արգելում են մեզ, որպեսզի մեր պապիկների հուշահամալիրին զոհված, սպանված պապիկների հուշահամալիրին ծաղիկներ դնենք։ Անգամ նորից նշում եմ, անգամ կոմունիստները չան արգելել։ Այս ինչն բերել։ Ստով կանգնացնում, որ մեքենաներ չանցնեն։ Եկեք մենք ծաղիկները չխոնարենք։ Մենք ծաղիկներ այս տարի չենք խոնարում եւ Նիկոլը եւ իր պարետը թող պատասխան տան բոլոր գաղթօջախներում ապրող հայերին, են միլիոնավոր մարդկանց, ում սրա խոխով են արել։ Նիկոլ, սրա պատասխանը տալու եք, ցավում եմ երեխաներիդ համար, ցավում եմ բոլորիդ համար։ Ես կարծում էի, որ հայի արյուն մի քիչ կլինի ձեր մեջ, ամոթ քեզ Նիկոլ, ամոթ քեզ պարետ, ամոթ ձեզ բոլորի, ովքեր այսօր Թուրքի հրահանգով մեզ չեք թողնում անմար կրակի մոտ եւս մեկ անգամ իսկյուր աշխարհի գոռալ, որ մեզ մորթել են, որ մեզ ցեղասպանել են, մեր արյունը հոսել է։ Դուք չեք հիշում, թե ոնց են մորթել, ամենադաժան ձևով են մորթել։ Իսկ դուք գնում եք դրանց հետ մուղամ թեյ խմելու, եւ այն փրփեջն էլ ասում է, կգնամ թեյ կխմեմ, մուղամ կխմեմ, մուղամ կլսեմ, զոհվեցին ասում է հանուն ոչինչի։ Նիկոլ Դուսերանով, արյունով թղթի վրա գրում ես քո ճակատագիրը, ցավում եմ քո համար։ Այ այսօրը ամեն ինչ կարելի էր ներել, այ այսօրը չի ներվելու, ես երդվում եմ քեզ։ Արյանս գնով լինի, Նիկոլ, չես, ես հինադու, դիտավորյալ, մտքիս դնեմ ոստիկանական ջոկատիկ կհաղթեմ ու կանցնեմ։ Դիտավորյալ չեմ գնում, Նիկոլ, որպիսի երդումս կատարեմ, Նիկոլ, ամոթ քեզ, Նիկոլ, թեքե մերեսի։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, շնորհակալություն, որ միացաք մեզ։ Ես ծաղիկները խոնարել եմ այստեղ։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները Երևան քաղաքում ամենտեղ կարող են խոնարել ծաղիկներ, ովքեր որ պահանջատեր են։ Իսկ հեռախոսի լույսերը թող բառեն միայն նրանք, ովքեր որ ռոմանտիկ համերգներ են լսում։ Մենք պահանջատեր ենք, մենք ամբողջ աշխարհին ասում ենք, որ մեզ մորթել են։ Իսկ մի հատ դասալիկ թերուս եկել է ու մեզ ասում է, մեզ չեն մորթել, խաղաղասեր են, կիրթ են, վերելակային բանակցություններ են անում։ Թուրք բառն էլ ասում են հանենք երկրի մեջ։ Հայերը, ովքեր ասում են Արարատը մերն է, որտեղ է ձերը։ Արարատ լեռը ձերը չէ, Արարատ լեռի համար մորթել են մեզ։ Մեր նորածին երեխեքին վիզները կտրել են, իրենց մոր դեմը արունը հոսեցրել են։ Հլա դուք հիշեք Սոսե Մայրիկի, Հակոբիկին ոնց են մորթել մոր գրկին դրած։ Ու դուք ասում եք Արարատը ձերն է, Արարատը այս ոստիկաններինն է, որ սահմանափակել են մեր ազատ տեղաշարժը իր
իրավունքը Նիկոլ։ Թե քեմ երես ու, այս ծաղիկները խոնարված են այստեղ, որովհետև դու իրավունք չես տալիս, ես ոչ մի հուշահամալիր չեմ գնում։ Ես կարող եմ շատ արձանների մոտ խոնարել ծաղիկ, բայց լցնում եմ աստիճաններին, լցնում ենք աստիճանների եւ վերջ։ Հենց աստիճանների վրա շարում ենք բոլոր ծաղիկները եւ ասում ենք, որ սիրելիներս, ծաղիկները դրեք բոլոր այն տեղերում, որտեղով ձեզ քայլելու իրավունք կտան։ Միգուցե վաղն էլ որոշեն, որ չի կարելի այլևս քայլել։ Եկեք այսպես աստիճանները գողողենք։ Ճանապարհը, որը հակել մեր առաջ, իրեն այդ ճանապարհին մենք կշարենք ծաղիկներ։ Սրանց նայի, ինքը իր դասալիկ հալին նայի, հիմարներ։ Թուրք Նիկոլ, թուրք Նիկոլ, դու թուրք ես Նիկոլ։ Ամբողջ ճանապարհը այսպես է տանում։ Չունես ոչ Հայաստանում գտնվելու, ոչ Հայ կոչվելու։ Քո երեխեքն էլ են թուրք, որովհետև թուրքից են սերած։ Կրակայրիչով կտամ ու վառենք։ Կրակայրիչ կբերեք։ Երեխեք, կրակայրիչ ու ունի, ձեզ ունի կրակայրիչ։ Ամոտ ձեզ, ներկա իշխանություններ, ամոտ ձեզ, գետինը մտնեք։ Դուք փորձում եք մեզ հոգեպես ճնշել։ Խալաթ են անում։ Մենք չճնշվող տեսակ ենք։ Հանցագործներ, բանդիտներ։ Նույնիսկ կազմակերպություններից դու բացել ես, թո թույլատրում ես, որ մարդիկ աշխատեն, հարկեր մուծեն քեզ, բայց այդ յուրաքանչյուր կազմակերպությունը կներեք, կարող ես, չեք ես կազմակերպել և երկուական ներկայացուցիչով ծաղկեպսակ խոնարել, դու այդ իրավունքն ես զրկել, այսօր ծաղկեպսակներով պիտի ողողված լիներ անմար կրակը։ Արենակիցներ, սա էլ մեր անմար կրակ, մենք ինչ-որ մի ձև փորձեցինք ակցիա անենք և ցուստանք համայն հայությանը, ցուստանք համայն աշխարհին, որ մենք հիշում ենք և խոնարհվում ենք հուշահամալիրի մոտ, զոհերի հիշատակին։ Անգամ ասեմ ձեզ, անգամ մեկ հոգու չեն թողել, մեկ հոգու, որպեսի բոլորի ծաղիկները տանի, անգամ մեկ հերոսի, ազգի հերոսի մեկ հոգու չթողեցին, որ ծաղիկները տանի և հուշահամալիրի մոտ խոնարի։ Դա ինչ ա նշանակում, մեկ հոգին չէր վարակվի, չէ մենակ էր գնալու։ Նիկոլը իր դասալիկներին ամենակ ճանաչում, գիտես Նիկոլ, ուղի վեճերում է, գիտես Նիկոլ, Արայիկ Խանդոյանի եղբայրը, Արարատ Խանդոյանը, որ հերոս է, հերոս մոր, երեք հերոս զավակներից միակով այսօր մեր կողքին է և պատիվում ենք, ես ուղակի ամոթից չեմ կարող մոտենալ և նայել այդ մարդու ուղությանը, երբ որ նրանք բոլորը պայքարում էին, երբ որ Արայիկ Խանդոյանը ասում էր, որ այդ քո մերժածին, ասում էր այդ կեղդ, ու դու հիմա հրամայում ես, որ մենք չբարձրանանք, ուզում ես կոտրել մեր ոգին, չի ստացվելու, դիտավորյալ չեմ բարձրանում, Նիկոլ, դիտավորյալ, լավ իմացի, մտքիս դնեմ, ինադու կբարձրանամ, չեմ բարձրանում, որ պատասխանատվության ենթարկելիս, արյամբս եմ երդվում, ես եմ քեզ պատժելու, այս սրա համար։ Ես արդեն երդվել եմ։
Հայազգը դեռ Սողոմոններ կծնի ավարտեն ծնելա։ Այո, ազգադավների համար։ Դիտես ինչ եմ անելու։ Վրա խոխող եմ անելու, որ հասկանան։ Այս վիճակին մեզ հասցրեցին։ Այս վիճակին։ Պետք է աստիճանների առջև խոնարհվենք։ Ոչ թե մեր պապերը։ Հիմա թուրքը ուրախանում է։ Հիմա թուրքը նայում է, ուրախանում է։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները կարող են գալ եւ աստիճանները, այո, կոչ եմ անում, բոլորը գան եւ աստիճաններին դցնեն ծաղիկներ։ Խոնարենք աստիճաններին ծաղիկները, որպեսզի մեր հարգանքի թուրքը մատուցենք եւ նաեւ ամբողջ աշխարհին ցույց դնենք, որ մեզ ցեղասպանել են ոչ ռագոսները։ Բայց այսօր ներսի ոչ ռագոսը էլ ավելի դաժան ստորտ ունենք գործարքունը թուրքի հետ։ Արգելի հայրենակիցներ, ես ամեն ինչը կարելի է կազմակերպել շատ սիրուն ձևով։ Կարող էր մեր ոստիկանական համակարգը, ոստիկանությունը վերահսկեին ուղղակի մարդիկ մեկնուսից մեկնուսի հետարավորությամբ, այս գնային անպայման հարգելու մեր զոհերի հուշատակը, որտեղ անընդունելի է այսօրվա օրով։ Ես ճիշտ ասած գիշերը ամբողջ հայ ազգին սարքում են վիրտուալ վարժեցված խամյակներ, որ դուք հասկանում եք մեզ ինչ են սարքում, որ գետնի վրա պայքար չլինի, վիրտուալ վարժեցված խամյակներ են մեզ սարքում, որ համակարգիչների դեմը, հեռախոսների դեմը, սենց բռնեն լույսերը, սենց մեկը մյուսին վիրտուալ ինչ-որ մոմեր ուղարկեն, այդքան բան, որ պահանջատեր չլինենք, որ չասենք գետնի վրա չհավաքվենք, 10 հոգին դառնա 20, 20-ը 40, 40-ը 80 ու պահանջենք թե եվրոպական տարբերացումներից, թե բոլոր համայն հայությանը, չասենք որ եկեք միավորվենք, եկեք պահանջատեր լինենք։ Իսկ վիրտուալ աշխարհը դա մերը չի։ Երբ որ թուրքը սպանում էր մեզ, վիրտուալ աշխարհ չկար։ Ես հիմա հարգելի հայրենակիցներ, ես հիմա պետքա ապրեի Ղարսում, իմ պապերը Ղարսացին, ես պետքա ապրեի Ղարսում, ինչու եմ ապրում Երևանում, ինչն է պատճառը, սա է հենց պատճառը, սա է հենց եղերն է պատճառը, որ փորձում են մեզ մոռացության տալ, ասում են ազգային ժողովում բոլորդ լսել եք, պատգամավոր այդ նորաթուխ ասում են, որ թուրք բառը հանեք երկերի մեջից, պահանջատեր բառը հանեք, վատ խոսքերը թուրքին, ասկյար բառը հանեք, դա ինչ է նշանակում, ինչ է, այս նոր իշխանությունները ինչ են ուզում մեզանից, հոգեբանորեն ճնշեն բոլորի սարքեն տղաներին, ականջող կրող աղջիկներին, շալվարներ հագնող ու բոթասներ հագնող ու վերջանա, հա, այս լիբերալ ծայրահեղ արմատական էս իրանց քարոզները, ինչ եք ուզում մեզանից, հայ տեսակը վերացնեք, հա, հետ եք ուզում մոռացության տակ ամեն ինչ, պատմությունը, քարտեզները փոխել եք, վերջ։ Ամենուր կոչ ենք անում հայերին, ամենուր բոլոր աշտանավանդակների վրա հասարակական վայրերում ծաղիկներ դրեք, մոմեր վառեք, գետնի վրա պայքարեք, դուրս եկեք այս վիրտուալ աշխարից, գետնի վրա պայքարեք, նկարեք, սենց վիդեոներ արեք եւ դրեք Facebook, այդ դա կլինի իսկական պահանջատիրություն, իսկական կլինի, որ մենք ողոքում ենք, մենք ակցիա ենք անում։ Ապշած եմ, ես շատ ապշած եմ, որ այս սուրքորով ոչ մեկ չեկավ, հիվանդներ են, ծերեր են, խեղճ կենեք, որ հենց էր պապիկից գոնեմ հիվան սովորեիք։
ցանմակրման հիմնարկություններին կոչ եմ անում եւ խիստ ասում եմ հանկարծ չհավաքեք այսօր ծաղիկները որտեղ ծաղիկներ եւ մոմեր կդրվեն հանկարծ չհավաքեք ձեռք չտաք լրագրողները լեն եկել որպեսզի Նիկոլը
առանց ամաչելու ասի, որ գիտեք, թուրքը կիրք է, ես վերելակում հանդիպեցի, բավականին ինտելիգենտ է։ Որպեսզի ասի, գիտեք, ադրբեջանցիները, ազերիները բավական խաղաղասեր են։ Որպեսզի Սուրեն Գրիգորյանը, չգիտեմ ով է այժմ իմ քայլական պատգամավորիկը, բարակ մատերով, կանգնի ու ասի, գիտեք, թուրքերը բարի էին, երբ մեզ կոտորում էին, թուրքերը պահում էին հայերին իրենց տներում, նախ ասեմ, որ թուրքերը չէին պահում, հայերն էին, քրդերն էին պահում, եւ նաեւ բարիդրացիական հարաբերությունները չպետք է խառնել քաղաքական, միջազգային հակամարտությունների հետ։ Մենք այսօր Թուրքիայից պահանջում ենք վերադարձնել մեր արևմտյան հայրենիքը, մեր մայր հողերը, մեր չքնաղ դրախտավայր հողերը, հայրենիքը, եւ պահանջում ենք ողջ աշխարհից ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Աշխարհի բոլոր երկրները այս վտանգի առաջ են, քանի դեռ մեր մորթված լինելը որպես ցեղասպանություն չի ճանաչվել աշխարհի բոլոր երկրությունների եւ պետությունների կողմից։ Որևէ ազգ երաշխավորված չէ, որ վաղը օրորոցում իր նորածնին են մորթելու։ Այս ոչրագործությունը, քանի դեռ դաժան թուրքը կա, մենք ամեն օր բարձրաձայնելու ենք, առավել եւս ապրիլ 24-ին ենք բարձրաձայնելու։ Եվ այս իրավունքը մեզնից գողանան, իսկ ես ասեմ, պարետի որոշումը ինքը ստորադաս է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Իսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ես որպես ազատ իրավունք ունեցող Հայաստանի Հանրապետությունում իրականում հպարտ քաղաքացի, երբ Նիկոլը չգիտի հպարտն ինչ է, ես այդ ժամանակվանից հպարտ եմ, ծնվածս Սովետ։ Հպարտ իմ իրավունքների տեր քաղաքացի, այսօր սահմանափակել եմ իմ հարգանքի տուրք մատուցելու իրավունքը եւ ազատ տեղաշարժվելու իմ հայրենիքում։ Իմ հայրենիքում, որտեղ արյուն են թափվել մեր եղբայրները, մեր հայրերը, մեր հերոսները, այս սուրբ հայրենիքումը ստեղաշարժվելու իրավունքից են զրկել։ Սակայն ասում են, որ այդ այլասերվածները իրենց անձնական երաշխավորության ու անձնական պաշտպանության տակ են։ Ինչպիսի հայրենիք են ուզում թողնել մեր երեխաներին։ Մեր երեխաների հետ միշտ ամեն տարի բարձրացել ենք։ Ամեն տարի մի տարի մեծանալով երեխաները ավելի են ընկալում եւ ավելի պահանջատիրական զգացողությունը մենք պարտավոր ենք ներդնել, որպեսզի եթե մենք չենք կարողանում այդ պահանջատիրությունը իլուր աշխարհի այնպես անել, որ բոլորը ճանաչեն մեր իրավունքը եւ Թուրքին ասեն, որ դու խոսելու իրավունք ունես, դու բանակցությունների իրավունք ունես, մենք պատերազմում հաղթանակած սերունդն ենք, հաղթանակել ենք, մենք հաղթող կողմն ենք, իսկ հաղթող կողմը որևէ զիջման չի գնում, հաղթող կողմը ուղղակի թելադրում է իր պայմանները։ Ես վստահ եմ, եւ դուք եք գիտակցում եք, բոլորս գիտակցում ենք, որ Նիկոլը սրանք չի հասկանում, որովհետև անգամ իր զինվորական պարտադիր ծառայությունը չի մատուցել հայրենիքին, անգամ բարձրագույն կրթություն չի ստացել, եւ նա այսքանը չգիտի։ Ես կարող եմ այս մասով իրեն ներել, բայց այն մասով, որ իրենք այսօրը սահմանափակել են մեր իրավունքը, ես կրկին անգամ եմ երդվում իմ արյան, կորցնելու ոչինչ չունեմ հայրենիքիցս առավել։ Եթե հայրենիքս կորցնում եմ ինքս ինձ, Նիկոլը պատասխանատվության է ենթարկվելու իր պարետի հետ։ Այ այսօրը ամեն ինչը կներեինք, ԼԳԲՏ-ին կարող է ներեինք, ասեինք վերելա գրանտներ ստացել, դե պարտադրել են ինքնել ամբողջնաշարա, չի կարողացել կանգնել իր իրավունքների տերը լինել, ոչինչ, ինչ որ բաներ կար, որ կզիջեին, ասենք պարգևավճարներ ա տալիս այդ լագոտակրատիային, որպեսզի իրանց մարդկերը փակեն, կարողանան մի քիչ ապրել, ՀՀԿ-ին նմանվելումից, որ իբրև թե մերժում էին, այդ բռնակալական համակարգի մի մասնիկն են, միգուցե այդ ամենը չկարողանայինք ներել, հասկանում եք, բայց այն, որ մեր ոգեկոչման, մեր հայ մնալու ինքնության, հայավարի ազգային գաղափարախոսության իրավունքն են գողանում այսօր ու սահմանափակում, սա չի ներվելու Նիկոլ Փաշինյանին եւ Տիգրան Ավինյանին, անձամբ իմ ձեռքով, անձամբ իմ ձեռքով այս վրեժը, այս գոչը դուք լսելու եք։ Ոչ, չէ, 20 հոգուց ավել չէինք մենք, եւ մենք պատրաստ էինք 3 մետրը 1, 3 մետրը հեռավորությունը պահել, եթե կարիք կար անգամ 4 մետր մենք կպահեինք։ Կրկին եմ ասում, բոլոր միջոցները, նյութերը մեզ հետ առկա են, բոլոր իրավունքները եւ պատասխանատվությունները մենք նախանշած եկել ենք։ Հարգելի հարենակիցներ, եւս մեկ անգամ կոչ ենք անում, բոլորը եկեք այստեղ, ծաղիկ տրեք, մոմել վառեք հանրապետության բոլոր քաղաքացիներին, ովքեր որ ասում են, որ Արարատը, Արարատ դեռը մերն է, Արարատ դեռը մերն է,
Արարատ լեռը Թուրքի սահմանում է։ Այսօր այդ Արարատ լեռը մերն է, գորալու օրն է։ Եվ եթե կոչ եմ անում բոլորը մեկական ծաղիկ, մեկական մոմ վերցնեն եւ այն ճանապարհը ողողեն ծաղիկներով, որը մեր աչքի փակված է դեպի անմար կրակ, դեպի մեր զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակ։ Ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, պահպանելով բոլոր անհրաժեշտ միջոցները այս կերպ ֆեյք պանդեմիայի միջև դիմագրավելու համար, գան եւ ամբողջ ճանապարհը ողողեն ծաղիկներով մեր հարգանքի դուրը դուրքը որպես ցույց դնելու համար։ Hello. Երևանաբնակ հայրենակիցներ ջան, Երևանաբնակ հայրենակիցներ ջան, հայեր ջան, եկեք, եկեք, այստեղ ոչ մի բան չեն կարողանալ անել, չեն դուգանիցես, մի հատ թուղթը գրեք, այդ դրեք ջեբները, եկեք մի հատ ծաղիկ դրեք կամ մոմ վառեք, եկեք այստեղ եւ ապացուցեք, որ դուք հնազանդվող չեք, որ դուք օտարածին ծրագրեր իրականացնող չեք։ Սա օտարածին ծրագիր է, որը իրականացնում են հենց ներկա իշխանությունները։ Սա այն ծրագիրն է, որի մասին բազմիցս հանրային և քաղաքական ընդդիմադիր գործիչները խոսում են, ասում են, որ դա հակահայկական ծրագիր է, մեզ նվաստացնելու, մեր ինքնուրույն մտածելակերպը ոչնչացնելու ծրագիրը, մեր պահանջատիրությունից հրաժարվելու ծրագիրը։ Ես չեմ ուզում այսօրով ևս մեկ անգամ անդրադառնալ գեոքաղաքական տարբեր մեկնաբանություններ տալ, բայց ուզում եմ նորից ասել ձեզ, որ սա հատուկ ծրագիր է, որպեսզի մեզ լրացնեն։ Պահանջատիրությունը մեր արևմտյան Հայաստանից պահանջատիրությունից մեզ զրկեն եւ մեզ ուղեն դեպի Արցախ, դեպի Արցախի խնդիր, Արցախի խնդիրը նորից զարթնացնեն մեր մեջ, նորից ասեն, նայեք, դուք Արցախի խնդիր ունեք, վերաբնակեցնելու Արցախը, այսպիսի բաներ են արդեն դնում, փուլային տարբերակներ են նորից հանել մեջտեղ, որ մենք մոռանանք Գարսի պայմանագիրը, Մոսկվայի պայմանագիրը, մենք մոռանանք մեր պահանջատիրությունը արևմտյան Հայաստանի, անգամ Կիլիկյան Հայաստանը, թե ինչպես հայաթափեցին մեկ օրվա մեջ, այդ ամեն ինչը մոռանանք եւ մենակ մենք սկսենք մտածել, թե մեր ազատագրած Արցախը թե քանի շրջան են իրանք տալու, դրա մասին մտածենք, կենտրոնանանք դրա վրա։ Մենք ավելի լուրջ, ավելի մենք արդեն ինչպես մեր նախագաններից մեկը ասել է, մենք այդ հարցը արդեն լուծված է, ինչպես Ռոբերտ Քոչարյան ասաց, այդ հարցը արդեն լուծված է, Արցախը արդեն, Արցախի ժողովուրդը արդեն ինքնորոշվել է, Արցախը ազատագրել ենք, այդ հարցը արդեն լուծված է, չհանեք, նորից չդնեք այդ թղթերը սեղանին։ Իսկ հիմա մենք ունենք լուրջ խնդիր, արևմտյան Հայաստանի պահանջատիրության խնդիր ունենք, մենք պետքա մյուս տարի, որ լրանում է 100 ամյակը Մոսկվայի պայմանագրի, այդ դա պետք է հանենք մեջտեղ, դա պետք է պահանջատիր լինենք, հայովի կանգնենք, բոլոր դեսպանատների դեմը ակցիաներ անենք եւ ասենք, որ Մոսկվայի պայմանագրով չեն երկարացնելու եւ մեր Գարսը, իմ պապերի քաղաքը, ձեր բոլորի պապերի քաղաքը պետք է ազատագրենք, հետ վերցնենք, այս անգամ ոչ թե զենքով, այլ իրավական, իրավունքի տողով հետ վերցնենք եւ գնանք բնակվենք մեր պատմական հայրենիքում։ Ինչ
Հայր ջան, մենք խամյակներ չենք, մենք չպետք է խամյակների նման նստենք վանդակների մեջ և սուս մնանք։ Դե լավ, Հայր ջան, կապի մեջ, շնորհակալություն, որ տարածեցիք նյութը, որ շատ մարդիկ տեսան, կապի մեջ։ Եղեք պահանջատեր, եղեք համարձակ։